Մեր կատն էլ կմնա գետին, ով կտանի։ 20 կատնատուկով ունի դալարիկցի տիկին Ռոզան, ամեն օր մինչև 200 լիտր կաթ է հանձնում կաթի գործարաններին։ Հիմա երբ ռուսական շուկան փակ է նաև հայկական կատնամթերքի համար, մտածում է, ինչ պետք է անի այդքան կաթը, եթե պանրագործները որոշեն կաթ չվերցնել։ Կարող է չնչին գնով տանի, մեզ էլ էդի ձեռ չի տա։ Ոչ մի ելք չի տեսնում տիկին Ռոզան, Լոլիկի ու Ծիրանի ձեռքը կրակնընկած գյուղացիներն ինչ են արել, որ ինքն ինչ անի։ Գյուղացի տանջանքը երբ են գնահատեն, հմին նոր գնահատեն, այս արևին, այս շոկին, ամբողջ օր արևի տակ տանջվում են։ Մեր եկամուտ այդ կատն է, դե կատ չասնիկ, ինչ եկամուտ։ Պանրագործների միության նախագահը վստահեցնում է, որ հայ-ռուսական հարաբերությունների վատթարացմանը եւ կատնամթերքի արտահանման սահմանափակումներին իրենք նախապես են պատրաստվել։ Մենք սպասում էինք, որ Ռուսաստանի եւ Հայաստանի հարաբերությունները կարող է վատանալ եւ քանի որ Ռուսաստանի հետ առևտրային կապերում մենք առաջնագծում էինք պանրագործությունը եւ նախկինում էլ ունեինք փորձ Ռուսաստանի հետ քաղաքական տատանումներ մեկտեղ ռուսախոզնաձորի կողմից գրառվող գործիքաշարի ակտիվ լինելը, որոշեցինք աստիճանաբար ներքին որոշում ընդունվեց, աստիճանաբար անցնել դիվերսիֆիկացիայի։ Ըստ Գիգոյանի նախկի պատժամիջոցների դառը փորձը հաշվի առնելով կատնամթերք արտադրողները վերակողմնորոշվել են դեպի ներքին շուկա։ Այն գործարանները, որոնք ի սկզբանե կողմնորոշվել էին ռուսական շուկայում իրենց ապրանքները վաճառելու եւ իրացում էին կատարում արտաքին շուկայում, ռուսական շուկայում, եկամուտ էին ձևավորում այդտեղից, աստիճանաբար իրանք անցան հայկական շուկայի ուղղությամբ աշխատանքներ տանելով եւ իրենց արժեվորումները, իրենց կապիտալը սկսեցին ձևավորել հայկական տեղական շուկայում։ Պանրագործների միության նախագահի տվյալով 70-ից ավելի պանիր արտադրողներից հիմա 4-ն են ակտիվ աշխատում Ռուսաստանի հետ, փաստի առաջ են կանգնած այդ ընկերությունները։ Այդ մի քանի հոգիներ, որոնք կան, նրանք պետքա Լուսանսկից դուրս մնան, ուշադրությունից դուրս, չէ, հուսով եմ, որ կառավարությունը ուշադրություն կդարձնի այդ մի քանի հոգու, որտեղ իրենք լավ արտադրողներ են, որակյալ արտադրողներ են, իրենք նույնպես օժանդակ կլինեի կառավարությունը, որպեսզի կարողանան իրենց հերթին վերաադապտացվեն ներքին շուկայում կամ այլ արտաքին շուկաներով։ 2020 թվականին հայկական կատնամթերքի ռուսական շուկա ներմուծման սահմանափակումներից հետո արտահանվող պանրի քանակը մոտ 3 անգամ նվազել է, հասնելով 500-ից 600 տոննայի, նկատում է Գիգոյանը ու հավատացնում, որ մեծ ցնցումներ չեն լինի։ Գյուղերում սակայն անասնապահներն անհանգստացած են։ Տարալիկում, Տանծուտում, Նորապատում, Յասնիկյանում, ապագայում մեզ հանդիպած մարդիկ լուրջ տագնապներ ունեն, բայց ասում են վախենում են խոսել տեսախցիկի առաջ, գուցե իրենց հետևից էլ գնան։ Ունա մեր տանջանքից, մեր մասը մնա մեզ, մենք կարանանք ապրել։ Աննա Գյուլնազարյան, Աշոտ Մնոյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։